Բարև ձեզ։ Այսօր կխոսանք էզոտերիկայի մասին։ Էզոտերիկան դա զարգացում է, ներդաշնակություն է, բժշկություն է, զարթոնք է, այսինքն ճանապարհ դեպի քեզ։ Ինքնաճանաչումը էզոտերիկայի գլխավոր նպատակն է։ Բոլոր մարդիկ ձգտում են երջանկության, իմաստության, այսինքն իրական գիտելիքի ու հավերժության, եւ դուք բացառություն չեք։ Էզոտերիկային են վերաբերում գիտություններ, կոնցեպցիաներ, պրակտիկա, հասնելու գաղտնի գիտելիքների, մարդու բնության մասին։ Ինքնաճանաչման ճանապարհը դա երջանկության, իմաստության եւ հավերժության բանալին է։ Իմաստներն ասում են. առանց ինքդ քեզ ճանաչելու դու դատապարտված ես հետագա չարչարանքների նյութական աշխարհում, որը համարվում է հոգու բանտը։ Այստեղից ելքը մեկն է՝ բացահայտել ով եմ ես իրականում։ Իմաստն այն է, որ դա բացահայտենք սեփական փորձով, գիտակցենք մեր իրական եսը։ Դա ռեալ է եւ հասանելի է բոլորին, ինչն իրենց փորձով ապացուցել են իմաստուններն ու հոգեվորականները, ովքեր հասել են ազատության դեռ կյանքի օրոք ֆիզիկական մարմնում։ Այդ պատճառով մենք բոլորս հնարավորություն ունենք եւ կարող ենք դա օգտագործել։ Ինքնաբացահայտումը եւ ազատագրման պրակտիկան շատ կարեւոր է ու կարեւոր թեմա է։ Մենք այն կքննարկենք ընդհանուր դրույթներով։ Էզոտերիկայի գերագույն նպատակը։ Իմաստունների խոսքերը հաստատում են վեդերը, ովքեր վկայում են. մարդու գերագույն նպատակն ու նշանակությունը համարվում է ինքնաճանաչումը։ Մարդուն ի տարբերություն կենդանու տրված է գիտակցություն, եւ գիտակցության օգնությամբ մարդը կարող է դուրս գալ ծննդի եւ մահվան շրջանակից, վեր դնելով նյութական աշխարհի բոլոր տանջանքներին եւ վերադառնալ հավերժական հոգեվոր կյանքին, որտեղ իշխում են իմաստությունն ու երջանկությունը։ Դրանում է կայանում մարդ տեսակի նպատակը։ Էզոտերիկայի վերջնական նպատակը բացարձակ ճշմարտության բացահայտումն է։ Էզոտերիկայի ինքնաբացահայտման ճանապարհը տարբերվում է հոգեվորական պրակտիկայից, բայց բարձրագույն նպատակը դրանից չի փոխվում։ Այդ նպատակին հնարավոր է հասնել բարձրացնելով ինքնագիտակցության աստիճանը։ Էզոտերիկայի աշխարհում մտքերը, մտադրությունները, ցանկությունները այն են, ինչին պետք է բավարար ուշադրություն դարձնել, քանի որ մտքերը գալիս են նաև ֆիզիկական պլանում։ Այժմ էզոտերիկային անվանում այն ամենը, ինչ ունի հոգևոր մոտեցումներ, այլ ոչ թե սահմանափակվում է բացառապես նյութական հատկանիշներով եւ հանգեցնում է մարմնի եւ հոգու զարգացմանը։ Էզոտերիկայի մոտեցումները աշխատում են ոչ միայն նյութական մարմնի, այլ նաև հոգու հետ։ Երբ մարդ ելք չի գտնում բարդ իրավիճակներից, փորձելով բազում օֆիցիալ միջոցներ, նա կարող է անցնել էզոտերիկայի ուսումնասիրմանը եւ համառություն դրսևորելով անպայման արդյունք կստանա։ Հաճախ մեթոդներն ու պրակտիկան, որոնք վերաբերում են էզոտերիկային, անհնար է բացատրել եւ հասկանալ, բայց նրանք աշխատում են։ Էզոտերիկան ուղեղի հասկանալու սահմաններից դուրս է, դրա համար պետք է անջատել տրամաբանությունը, անջատել գնահատումը եւ ուղղակի անել։ Մեծամասամբ աշխատում են գիտակցությունն ու մտադրությունը։ Հենց գիտակցությունն է փոփոխությունների ենթարկում իրական աշխարհը։ Դա այն մեխանիզմն է, որը սկսում է այն գործընթացը, որին ուղղված է նպատակը։ Գիտակցությունը սահմաններ չունի։ Ըստ Աստվածաշնչի, մարդը ստեղծվել է Աստծո պատկերով եւ նմանությամբ, եւ Աստծո համար հնարավոր է նույնիսկ անհնարինը։ Եվ մարդը պարզապես պետք է հիշի, թե ով է նա եւ գործի ըստ այդ իրազեկմանը։ Փոխել իրականության ծրագիրը եւ ստանալը թաքնված հնարավորություններ դառնում է հնարավոր եւ իրական։ Որքան շատ են մարդու աշխարհի պատկերների մեջ ոչ ստանդարտ տարրեր, այնքան շատ են դեպքերի տարբերակները, այնքան լայն են կոնկրետ մարդու
իրականության հնարավորության սահմանները։ Էզոտերիկան դա նոր թարմեցված զգացողություններ են։ Էզոտերիկական պրակտիկան մարդուն կարող է հաղորդել այն անհանգստություններն ու զգացումները, որոնք նյութական կյանքում իրեն հասանելի չեն։ Երբ մարդն քայլ է անում էզոտերիկայում, նրա աշխարհընկալումը հաճախ փոխվում է։ Նա նոր ձևով է տեսնում աշխարհը և սկսում է տեսնել հավերժական արժեքները։ Նրա կյանքը փոխվում է, դառնում է ավելի գիտակցված։ Կյանք է գալիս ներդաշնակությունը, ինչպես ինքդ քեզ հետ, այնպես էլ շրջակա աշխարհի հետ։ Մենք ունենալով մաքուր գիտակցություն, այսինքն հոգի, հայտնաբերում ենք մեզ մարմնով և այլ հասկացություններով։ Անուն, հասարակության մեջ կարգավիճակ, հարստություն, սոցիալական և ընտանեկան դեր և այլն։ Չնայած իր ողջ պատրանքին, այդ նույնությունները ստիպում են մեզ համարել որպես մարմին, մտածել և գործել համապատասխանաբար, ինչը մեզ պահում է նյութական աշխարհում։ Մեր ցանկությունները բավարարել նյութական բարիքներով ձգում են մեզ դեպի մեր հետագա մարմնացումը, քանի որ համաձայն Վեդերի, մարդու բոլոր ցանկությունները կիրականանան, եթե ոչ այս կյանքում, ապա հաջորդում։ Խնդիրը միայն այն է, որ մեր հաճույքներն ու վայելքները իրենց հետ բերում են հետևանքներ, որոնք արտահայտվում են այս կամ այն տանջանքներով։ Ինքնաճանաչումը, այսինքն քո իրական ոչ նյութական բնույթի ճանաչումը, մարդուն ազատություն է բերում ինչպես կապկանքներից ու մոլորվածություններից, այնպես էլ նյութական գոյության կասկածելի հաճույքներից, որոնք անխզելի կապի մեջ են տառապանքների հետ։ Հոգևոր երջանկությունը անհամեմատ բարձր է նյութական հաճույքներից։ Դա հաստատում են Վեդերը, նաև բոլոր հոգևորականներն ու իմաստունները, և այդ երջանկությունը հասանելի է բոլորին։ Հոգևոր կրոնական և էզոտերիկական ինչ պրակտիկայով էլ որ դուք զբաղվեք, հիշեք, որ դրանց գերագույն նպատակը համարվում է ինքնաբացահայտումն ու բացարձակ իրականության հասնելը։ Մնացած բոլոր նպատակներն ու ուղղությունները համարվում են ժամանակավոր աստիճաններ իրական ազատության, քո սկզբնական տեսակի ձեռքբերման ճանապարհին։ Այսօր այսքանը, բոլորին մաղթում եմ հաջողություն։